Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպում է ունեցել Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Էլինա Վալտոնենի հետ։ Ինչպես տեղեկանում ենք Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի տարածած հաղորդագրությունից, հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Ֆինլանդիայի միջև ինչպես երկկողմ օրակարգի խորացման, այնպես էլ Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն գործընկերության հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաև Հարավ-Կովկասյան տարածաշրջանում առկա ընդհանուր իրադրությանը ու առկա անվտանգության մարտահրավերներին։ Երկուստեղ կարևորվել են վերջին տարիներին Հայաստանում իրականացվող ժողովրդավարական բարեփոխումները ու ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման ուղղված հայեցակարգերը ու իրականացվող ծրագրերը։ Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպում է ունեցել միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով բարձր հանձնակատար Ֆիլիպո Գրանդիի հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից հայտնում են, որ զրույցի ընթացքում երկուստեղ դրական է գնահատվել Հայաստանի և բարձր հանձնակատարի գրասենյակի միջև ավելի քան 30 տարվա արդյունավետ համագործակցությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել 2023 թվականի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հումանիտար և սոցիալական խնդիրներին և դրանց լուծման ուղղված քայլերին։ Ֆիլիպո Գրանդին առանձնահատուկ կերպով հետաքրքրվել է ավելի քան 100 000 արցախահայի փախստականների սոցիալական և բնակարանային ապահովվածության պայմաններով, մարդասիրական այլ խնդիրներով։ Հանդիպման ավարտին պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել աշխատանքային շփումներ ու սերտ համագործակցությունը առկա հիմնախնդիրների լուծման ուղղությամբ։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության կարևոր ուղություններից է եղել եվրոպական երկրների ու կառույցների հետ քաղաքական երկխոսության խորացումը, օրակարգի ինլայնում ու բազմակողմ հարթակներում փոխգործակցության սերտացումը։ Այս մասին հայտնել են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից, նշելով, որ նախարար Արարատ Միրզոյանի կողմից արտերկիր կատարած 40 այցերից 20-ը իրականացվել է եվրոպական ուղությամբ։ 2023 թվականին Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն գործընկերության զարգացման դինամիկան առանձնահատուկ է եղել։ Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով ստեղծված գործընկերության ինստիտուցիոնալ շրջանակի շարունակական իրականացմանը, Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական բարեփոխումներին աջակցությանը զուգահեռ հարաբերությունները համալրվել են նոր բովանդակությամբ։ Պայմանավորված տարածաշրջանային և Լեռնային Ղարաբաղում զարգացումներով տարվա ընթացքում շարունակվել է Եվրոպական Միության ներգրավվածությունը Հարավային Կովկասում կայունության ու խաղաղության հաստատման ուղղությամբ ջանքերին։ Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն գործընկերության և տարածաշրջանային հարցերի վերաբերյալ Եվրոպական խորհրդարանը ընդունել է կարևոր շեշտադրումներով մի շարք բանաձևեր։ Դավոսի համաշխարհային տնտեսական համաժողովի շրջանակներում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է Արժույթի միջազգային հիմնադրամի կառավարիչ տնօրեն Կրիստալինա Գեորգիևայի հետ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից։ Զրույցի ընթացքում Հանրապետության նախագահը բարձր է գնահատել Արժույթի միջազգային հիմնադրամի հետ Հայաստանի արդյունավետ փոխգործակցությունը և վստահություն հայտնել, որ համագործակցությունը շարունակական բնույթ կունենա։ Արժույթի միջազգային հիմնադրամի կառավարիչ տնօրենը իր խոսքում առանձնահատուկ շեշտել է վերջին տարիներին Հայաստանի տպավորիչ ֆինանսական ցուցանիշները, ընդգծելով, որ տարածաշրջանում կայուն և վերջնական խաղաղության հաստատման պարագայում տնտեսական աճի առավել լայն հնարավորություններ և ուղղություններ կարձանագրվեն։ Դավոսի տնտեսական համաժողովի ընթացքում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Մարիանո Գրոսին։ Հանդիպման ընթացքում նախագահ Խաչատուրյանը առանձնահատուկ ընդգծել է Հայաստանի Հանրապետության կառավարության և ատոմային էներգիայի միջազգային գործակալության միջև երկարատև ու արդյունավետ համագործակցության կարևորությունը, որը էական նշանակություն ունի Հայաստանի էներգետիկ անվտանգության ապահովման գործում։ Զրույցի ընթացքում մտքեր են փոխանակվել Հայաստանում ատոմային որպես կանանչ էներգետիկայի ոլորտի հետագա զարգացման վերաբերյալ։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրենը ընդգծել է, որ Հայաստանը մշտապես կարող է ակնկալել իրենց աջակցությունը։ Հանդիպման ավարտին պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել սերտ համագործակցությունը, մասնավորապես փորձագիտական խորհրդատվության և համապարփակ աջակցության տրամադրման շրջանակում։
Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը շարունակելով 2023 թվականի եվրոպական ուղղությամբ գործընկերների հետ հարաբերությունների զարգացումներին ամփոփիչ անդրադարձները նշել է, որ 2023 թվականին մեկնարկել է Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Թագավորության միջև ռազմավարական երկխոսությունը, որի առաջին նիստը կայացել է նոյեմբերին։ ԱԳ նախարար Ալալադ Միրզոյանի Լոնդոն կատարած այցի շրջանակներում ԱԳ նախարարի այցը նշանավորվել է նաև Լոնդոնում Հայաստանի դեսպանության նոր շենքի բացման պաշտոնական արարողությամբ։ Այդ մասին հայտնում են ԱԳՆ-ից։ Տարվա ընթացքում կայացել է նաև Միացյալ Թագավորության Եվրոպական հարցերով նախարար Լեո Դոքերթիի այցերը տարածաշրջան, ինչպես նաև Հայաստանի ԱԳ նախարարի շփումները Միացյալ Թագավորության նորանշանակ ԱԳ նախարար Դեյվիդ Քեմերոնի հետ։ Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը 1500-րդ բարեկությունն է իրականացրել Ադրբեջանի հետ սահմանամերձ գոտիներում։ Այս մասին հայտնել է Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը X-ի իր միկրոբլոգում կատարած գրառմամբ։ Հայաստանում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը 1500-րդ բարեկությունն է իրականացրել սահմանամերձ գոտիներում։ Առաքելության առաջադրանքն է տեղում իրավիճակի դիտարկումը և զեկուցումը։ Եվրամիության դիտորդական առաքելությունը բարեկություն է իրականացնում Կապանի, Գորիսի, Ջերմուկի, Եղեգնաձորի, Մարտունի և Իջևանի 6 բազաներից։ Վրաստանը պատրաստ է համագործակցել իր հարևան երկրների հետ տարածաշրջանային հաղորդակցությունների դիվերսիֆիկացման և ամրապնդման ընդհանուր նպատակին հասնելու համար։ Այս մասին ընդգծել են Հայաստանում Վրաստանի դեսպանությունից, պատասխանելով Armenpress-ի հարցին, թե ինչպես է Վրաստանը վերաբերվում Հայաստանի կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագծին։ Մենք պատրաստ ենք աջակցել այն նախաձեռնություններին, որոնք նպաստում են տարածաշրջանային կայունությանը, տնտեսական աճին և կապերի ընդլայնմանը, նշել են Վրաստանի դեսպանությունից։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներով Հայաստանում 2023 թվականի հունվար-նոյեմբերին մարդասիրական օգնության կարգով ստացվել է շուրջ 33 միլիոն դոլարի ապրանք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել է 38.4%-ով։ Այս տարվա հունվար-նոյեմբերին ամենաշատ մարդասիրական օգնություն է ստացվել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այն կազմում է ընդհանուրի 24.4%, 8 միլիոն դոլար, ապա Շվեյցարիայից ընդհանուրի 8.6%, շուրջ 3 միլիոն դոլար, ապա Չինաստանից 1 միլիոն 800 հազար դոլարի, ընդհանուրի 5.6%-ն է, Եվրոպական Միության երկրներից 15 միլիոն դոլար, որը կազմում է ընդհանուրի 45.2%-ը։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչությունը հետամուտ լինելով ստվերային շրջանառության դեմ ուղղված պայքարի, օրենքով իրեն վերապահված գործառույթների կատարմանը, տեղեկացնում է, որ 2023 թվականի ընթացքում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև վարութային գործողությունների արդյունքում, բացահայտվել են իրացման շրջանառությունների թերհայտ արարագրման մի շարք դեպքեր, ինչի արդյունքում պետական բյուջեի վերականգնվել շուրջ 19.2 միլիարդ դրամ։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը ընդունել է Արաբական Միացյալ Էմիրությունների Դաշնային ազգային խորհրդի պատվիրակությանը, Դաշնային ազգային խորհրդի պաշտպանության, ներքին գործերի և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ և միջազգային խորհրդարանական միության փոխնախագահ դոկտոր Ալի Ալ-Նուայիմի գլխավորությամբ։ Գիտությունների ազգային ակադեմիայից հայտնում են, որ հանդիպմանը մասնակցել է Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության անդամներ, Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի համակարգի ինստիտուտների, կենտրոնների տնօրեններ, գիտական համայնքի ներկայացուցիչներ։ Ալի Ալ-Նուայիմին ողջունել է հանդիպման մասնակիցներին և ասել. «Գիտությունը և կրթությունը կարող են լինել միասնականության հարթակ, որպեսզի ստեղծենք կամուրջներ այլ ազգերի հետ և ապահովենք ավելի լավ ապագա մեր սերունդների համար։ Մենք բաց ենք համագործակցելու և կենտրոնանալու ապագայի վրա»։ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության Խնայի Բանկի Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Հանրապետական Բանկում մինչև 1993 թվականի հունիսի 10-ը ներդրված դրամական ավանդների դիմաց փոխհատուցումը կշարունակվի։
Կառավարության որոշմամբ ավանդների փոխհատուցում կտրամադրվի մինչև 1941 թվականի հունիսի 30-ը ներառյալ ծնված քաղաքացիներին։ Այդ մասին հայտնում են Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից, հիշեցնելով, որ ավանդերի դիմաց փոխհատուցման իրավունք ունեցող քաղաքացիները հնարավորություն ունեն գումարը ստանալ ինչպես կանխինք, այնպես էլ անկանխինք եղանակով։ Դեկտեմբերի 23-ից հունվարի 14-ին Գեղագիտության ազգային կենտրոնի պատկերասրահում բաց էր Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության «Արմանիմացիա 85» համահայկական նկարչական մրցույթ փառատոնի պաստառների ցուցահանդեսը։ Փառատոնին ներկայացված են եղել հայկական մուլտֆիլմերի պաստառներ՝ «Մեկը մյուսից վառ ու տպավորիչ»։ Մրցույթ փառատոնին մասնակցել է 10-ից 18 տարեկան 76 պատանի աշխարհի 4 երկրի 27 կրթական հաստատություններից։ Նրանց թվում են Աբովյան քաղաքի Գեղարվեստի դպրոցի շնորհալի սաները։ Հայկական անիմացիայի 85-ամյակի շրջանակներում կազմակերպված մրցույթի նպատակն էր բարձրացնել ստեղծագործ երեխաների գեղագիտական ճաշակը, խրախուսել նորարարական մոտեցումները և ծանոթացնել հայկական անիմացիայի հարուստ ժառանգությանը։ Համահայկական հերթական մրցույթ փառատոնին Աբովյանի Գեղարվեստի դպրոցի սաների աշխատանքները տարբերվել են, արժանացել ուշադրության և զբաղեցրել հետևյալ մրցանակային տեղերը. Էդգար Մելքումյանց 3-րդ մրցանակային տեղ, Ալեքս Բաղդասարյանը առաջին մրցանակային տեղ։ Շնորհավորում ենք մասնակիցներին, մանկավարժներին և մաղթում ստեղծագործական հաջողություններ և նորանոր ձեռբերումներ։ Հարգելի քաղաքացիներ, ՍԻ ծվադրման ժամանակահատվածով պայմանավորված վերահսկողության միջոցառումների շրջանակում պատասխանատու գերատեսչությունների ներկայացուցիչները համատեղ իրականացնելու են հանդիպումներ Սևանա լճի հարակից բնակավայրերի ղեկավարների, ցկնորսների և քաղաքացիների հետ։ Բացատրական աշխատանքներ են տարվելու միջոցառման նպատակի ու իրականացվելիք գործողությունների վերաբերյալ, որն է արգելել Սևանա լճում ՍԻ-ի որսը ցկնատեսակի ծվադրման ժամանակահատվածով պայմանավորված։ Այս համատեքստում Սևան ազգային պարկի տարածքում շուրջօրյա հերթապահություն է սահմանվելու։ Սևան ազգային պարկի տարածքից դուրս են բերվելու լողամիջոցները, որսագործիքները և ծկնորսների ժամանակավոր կացարանները։ Բոլոր տեսակի որսագործիքների և լողամիջոցների մուտքը Սևանա լիճ արգելվելու է։ Այդ նպատակով Գեղարքունիքի մարզից դուրս եկող հիմնական ճանապարհների ելքերի մոտ Սևան-Երևան ճանապարհային ոստիկանության հենակետ, Սևան-Դիլիջան թունել, Սևան-Վարդենիս ճամբարակի խաչմերուկ, Մարտունի-Սելիմի լեռնանցք տեղակայվելու են հսկիչ կետեր, կազմակերպվելու են ստուգայցեր։ Արգրավված ՍԻԳ-ի խմբականակները անասնաբուժասանիտարական փորձակնության ենթարկվելուց հետո հանձնվելու են տարեցների և երեխաների շուրջօրյա խնամքի կենտրոններին։ Նմանօրինակ միջոցառումներն ունեն մեկ նպատակ՝ ցկնապաշարների վերականգնման միջոցով վերականգնել Սևանա լճի էկոհամակարգը, որը բխում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու շահերից։ Հարգելի քաղաքացիներ և ձկնորսությամբ զբաղվող հայրենակիցներ, հորդորում ենք արգելքի ժամանակահատվածում զերծ մնալ ցկան, ապօրինի որսից և վաճառքից։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների անփոփագրերի, հունվարի 16-ից 17-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 71 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 9 հետախուզվող, կամավոր ներկայացել է 4 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, անձի տիրապետությունից դուրս եկած գույքին տիրանալու 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 16-ին ժամը 7:50-ին Կոտայքի մարզի Ձորախբյուր գյուղում իրար են բախվել Kia Forte և Opel Magnis-ի ավտոմեքենաներ։ Opel-ի 53-ամյա վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հունվարի 16-ին ժամը 10:30-ին Կոտայքի մարզի Բալահովիտ գյուղից դեպի Պտղնի տանող ճանապարհին իրար են բախվել Nissan և Opel Magnis-ի ավտոմեքենաներ։ Opel-ի 32-ամյա վարորդը հրաժարվել է բուժօգնությունից, կատարվում է քննություն։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի բաժնի և պետական պահպանության գլխավոր վարչության Կոտայքի պահպանության բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում Հունվարի 16-ին Ջրվեժ համայնքում հայտնաբերվել և Կոտայքի բաժին է տեղափոխվել 32-ամյա Գագիկ Մ.-ն, որը հետախուզում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի մեղադրանքով։ Նա ներկայացվել է նախաքննական մարմին։
Ներքին գործերի նախարարության ոստիկանության Նաիրի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ հունվարի 16-ին հայտնաբերվել եւ բաժինը տեղափոխվել 32-ամյա Աբգար Հ, որը հետախուզում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի մեղադրանքով։ Նա ներկայացվել է նախաքննական մարմին խափանման միջոցը բացակայելու արգելք։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Նաիրի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ հունվարի 16-ին հայտնաբերվել եւ բաժին է տեղափոխվել 53-ամյա Արսեն Հ, որը հետախուզում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի մեղադրանքով։ Նա ներկայացվել է նախաքննական մարմին խափանման միջոցը բացակայելու արգելք։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակեն Արագածոտնի մարզում Ամբերտ Բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ Ամրոց և Քարիլի շտանող ավտոճանապարհները։ Նորովանի Խաչմերուկի Շինուհայրի Խաչմերուկ ընկած ճանապարհահատվածը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ջերմու քաղաքի Խաչմերուկի Սարավան Զանգեր տանող ճանապարհահատվածը և Արթենյանց լեռնածքը փակ են կծորդիչո բեռնատարների համար։ Տաթև Լծեն Սիսյան ճանապարհահատվածը փակ է բեռնատարների համար։ Սյունիքի մարզի ավտոճանապարհները եւ Տաթև Աղվանի ավտոճանապարհը դժվարանցանելի են կծորդիչո բեռնատարների համար։ Ստեփան Ձմինդա Լարս ավտոճանապարհը փակ է կծորդիչո բեռնատարների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես զմերային անվադողերով։ Հանրապետության տարածքում հունվարի 18-ից 21-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Առավոտյան ժամերին Արարատյան դաշտում սպասվում է մառախուղ, քամին հարավարևմտյան 2-ից 4 մետր վարկյան արագությամբ։ 19-ից 21-ին սպասվում է քամուշ գնացում 14-ից 17 մետր վարկյան արագությամբ։